1999 թվականի դեկտեմբերի 17-ին ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի որոշմամբ օգոստոսի 12-ը հրճակվել է երիտասարդության միջազգային օր, իսկ աշխարհում առաջին անգամ պաշտոնապես այն նշվել է 2000 թվականի օգոստոսի 12-ին։ Ակտիվ երիտասարդությունը յուրաքանչյուր երկրի հզորության գրավականն ու հիմքն է։ Առանց մտածող, պատասխանատու և նախաձեռնող երիտասարդության անհնար է պատկերացնել վաղվա օրը, յուրաքանչյուր պետության ծաղկումն ու զարգացումը։ 2015 թվականի օգոստոսի 12-ին երիտասարդների քաղաք անվանված համընդհանուր խորագրի ներքո Գյումրու երիտասարդական նախաձեռնությունների կենտրոն հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ այս տարի առաջին անգամ Գյումրիում նշվեց երիտասարդների միջազգային օրը։ Համաքաղաքային միջոցառման մեկնարկը տրվեց Գյումրու կենտրոնական այգում, որտեղ կրթական և մշակութային ուղղվածություն ունեցող հասարակական կազմակերպությունները ձևավորել էին իրենց տաղավարները։ Տեղի ունեցավ միջոցառման պաշտոնական բացում, որտեղ իրենց ողջույնի խոսքով հանդես եկան Գյումրու երիտասարդական նախաձեռնությունների կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Արթուր Նաջարյանը և Գյումրու քաղաքապետարանի մշակութի և երիտասարդության հարցերի բաժնի պետ Արտուշ Մկրտչյանը։ Այնուհետև մեկնարկեց ուլունքագործության, կավագործության, տարազի քանդակներ, հուշանվերների պատրաստում, ձեռագործ աշխատանքների փառատոնը։ Մեկ այլ հատվածում երիտասարդական հասարակական կազմակերպությունների և կրթական կենտրոնների էքսպո-ցուցահանդեսն է։ Հայ երիտասարդն Եվրոպական կամավորական ծառայությունը, Եվրոպական կամավորական ծառայության ծրագրի և հնարավորությունների ներկայացումը։ Ցանկացողները կարող էին հուշանվերներ գնել կամ տեղում յուրացնել կավագործության ներկությունները։ Միջոցառմանը մասնակցում էին Կազա Շվեյցարական Մարդասիրական Հիմնադրամը, Digital Pomegranate, Nor Louis, Armstrong, Սառնաղբյուրի Համայնքային Երիտասարդական Նախաձեռնությունների Ակումբ, ISEC Գյումրի, Արտ Երիտասարդական Բնապահպանական Խորհրդատվական, Գյումրու Կենցաղի Տունը, Arms Heritage Տիկնիկները, Design Boutique Խանութ Սրահը, Կավագործներ, Ուլունքագործներ։ Միջոցառումը եզրափակվեց 21:35 Գյումրու Վարդանանց հրապարակում Արատա Pillows Family Players երիտասարդական երաժշտական խմբերի մասնակցությամբ կազմակերպված համերգային ծրագրով։ Երիտասարդներին շնորհավորական ուղերձով հանդես եկավ նաև Գյումրու փոխքաղաքապետ Վաղարշակ Մխիթարյանը։ Միջոցառման իրականացման աջակցում էին Գյումրու քաղաքապետարանը, Եվրամիության Erasmus Plus ծրագիրը, Time Production-ը, Psyker-ի ընկերությունը և Pani Photon-ը։ When the light